Բարձր սիրելի բարեկամ, ձեզ հետ Armen Yanking-ն է եւ մենք խաղում ենք Witcher 3 Wild Hunt։ Գնում ենք մի հատ լավ հերոտեղ, տեսեք, այստեղ ենք գնում քարտեզի վրա։ Մենք այն մեր միսիան, որ անում ենք Գայլի, գտնվում ենք այստեղ, տեսեք հենց ինչքան հերոու ենք։ Ես տեղափոխվեցի Արագ տեղափոխման միջոցով ստեղ արենք, ստեղից նավ եմ վերցրել, որ գնամ այստեղ։ Ես Կելիգին է ամդ եկը տարածությունը, կղզիներ, մատ մեծ կղզիա, կողքից ավելի փոքր կղզիներ են, բայց էլի երեքան կղզիներ են ու այնտեղ ավելի մանր կղզիներ էլ կան։ Մի խոսքով եկը տարածությունը, ես մտածում եմ փոքր կլինի ու հիմնական մասը մեր աշխարհի այդ վելեն Նավիգրատ, Նավիգրատն է, բայց չէ։ Սկելիգիում էլ կարելի է ժամերով տասնյակ, նույնիսկ հարյուրավոր ժամերով փորալ ու լիքը բաներ անել։ Այստեղ ինչ-որ գանձր է տարես, եկեք հլը հելնենք այս գանձրը վերցնենք։ Արա, թռիլ է ջուրը, տեսնենք ինչ կա ստեղ, ինչ է տարել, այս կաղը ջրի խորքում է, հլը, այս է, լավ, իչ հլը, հելար վերև, ահան, այս եսիմ ինչեր չեն, նավը չկործունենք մեր, չէ, հեն է նավը մեր, մենք որ Արագանենք չխեղտվենք, կոշիկներ, ովը կոշիկները բանարել, իրա սավոքները արկղի մեջ դրել ու ջրիտակ պահել, ոտ է սիրա, նստի դե նավըտ, գնացինք, ճանապարհորդությունը շարունակում ենք, բայց երևի կրճատեմ, կհանդիպենք ափի կողմերը, հասանք ափ, բայց այդքան էլ լավ չի ստեղ, եկեք շրջանցին գնենք այնտեղ նորմալ նավատորմ, նավահանգիստ կա, գնենք նորմալ այնտեղ իջնենք, գյուղ էլ կլինի երևի այնտեղ, հա, այս կողմի վրա է, տեսնենք, եթե նավահանգիստ կա, պիտի մոտակայքում գյուղ էլ լինի, լավ, վնասեցինք նավը, բայց մեզ չի հետաքրքրում, հետ գնալու համար ես մյուս նավը կվերցնեմ, ուրեմն, ստեղ երևի ոտ-ոտ պետի գնանք, ում պետի գնենք ասմատրից ռուինի ուսկարը, պայսկա սլիդի խիամարը, իսպոզի վիզմա չիչությում, լավ, խիալմարնովա, մյուսակ իմանանք, այդ, որ քվեստը մեզ պատվիրում են, գնում ենք ինչ-որ մեկի մոտ պատվիրում են ու նույն սերիայում չենք անում, մորանում ենք ովում բարեկամնա, ընդհանրապես ճիշտ կլիներ հենց նույն սերիայում, պատվիրեին, պատվերտային, վիզմաչի զակազտային, մենք գնենք մեր անելիքը անեինք, 37 FPS, վաճի, բայց ամեն դեպքում, որ գրաֆիկան ամենաբարձրի վրա լիներ, շատ լավ կլիներ, ես դրեցի ամենաբարձրի վրա 12-13 FPS-ի չապ, որս ինչ լավ տեղ ենք եկեր, ժայռերի մեջ, սենց տեղեր սիրում եմ, ընդհանրապես սիրում եմ այսենց բնության մեջ խաղեր, բնություն շատ եմ սիրում, դրա համար ունենք Far Cry-ը շատ էի սիրում, ու Far Cry Primal-ը շատ կսիրեմ, Far Cry 4-ի մասին էի խոսում, ու բոլոր Far Cry-ների 3-4-ը, որը օրիսով օրը, այս տորերն են, այս նրանց վարենք, չնեկատեցին, չէ, օրո, այսով այս գիգ, արա, այն որ ասում են է, գիգանտ կա, մենք ասում ենք հալավ ինչ գիգանտ, գիգանտները վերացել են, ես ա, հսկա է, հսկան մեր, կերակրում ա հսկան իրա, օրո, հսկայի հետ պտի կրվենք, հետաք կիրա, ասի խոսալ գիտի պենաս, նյուխն էլ տեղն է, ոնց որ ոտարությունը, ճոգեց որ մարդ կա,
Sie sind nicht bei dir, Anenka. Dort, Heidi, es gar nicht geht, wo du willst. Lass mich doch weg, Kerake. Alle, alle, es sind Knie, ich komme. Ich habe nicht gesehen, was geworden ist, mit dem Nirke. Es ist ein Level, Martha, ich komme, Martha, war ich. Spaß am Tomod, gell? Tja, es ist ein Karabon, dann kann man die Arbeit auf Kopenk. Dann liegt hier aus. Дом покрытый чёрным икорой. Вэш поставь ярко, не шляпа. Ага, ага. Сна... Хакит. Эки главы сарин спаны. Если нас нур ара шаржевек, ты чё кхангар у нас гиганты дэн. Эки. Portink making. Alles ist wohl Havesov angenommen. Cheat der Welt war nicht gerade. Wohl Havesov angenommen. Mit Havesov ist die Tour gerummen, welche? Aha, alle, alle. Aha, mir hat er gut benutzt. Und du meinst Misse, die angeklüsst du? Heißt, mir hat er benutzt. Da, Hille. Arbalet. Mera? Helen Gwerev. Keci Helen Gwerev, Ari'yle. Ari Sterva. Ehen engav. Hiç heştek. Ari es hiç ademesin, geçem kalma başkanım. Bırtsan kısırans hiç. Գնացինք եզին գտնելու, այս մի երկու բան ուտենք, հսկային կաղը, բայց այդքան չար չլինի էր հսկան, լավ էլ հիրամար բարի-բարի երկում էր, եթե դինքն էր իհարկե, այս ինչ սերի բանատավել, լավ ինչ որ այամ, բայց կաղը մտնայինք, ար հետ ենք գնում, սպասում ենք մագյան լծվի, անհետացավ եսի, չոմ տենում առետուրը, հես ալավ, իսկ աղա ուղակի արհամար ենք անստենք գնենք, հետև իսը չի գա երերի, հեսը գալիս աստորը, այծեր, մայծեր են, տեսեք, սպանենք միսը վերցնենք, ուրեմն, ասմատրից ռույնի, հա, նույն բանը շարունակում ենք, ինսում ուտ մետր, դենասետի որ դեղա մնում, կամ դուրսը կքնի դիժվար է դիշվոր դունում ունա, ըհն, ասմատրի հետ, հիմա նայենք ես տեղը, այս ինչ հա, ակա, այս ինչ հա, շիտա, վահանա, հա կրիվ ա եղել ստեղ, ճակատամարդի հետքեր հա, երևի ինչ-որ զինվորներ են եկեր, զինվորներ են եկեր, փորձերն ես հսկա, օրա ոտը հսկայի, տեսեք, եսա ոտը, թուրը, այս ենց հետքերով գնակ, այս հսկան իրանց հետևից բանա, լավ, ոնց որ հետապնդել է իրանց, գնացինք, այստեղ արենք աշկիս ճզմել է մեկին, տրորել է, ադին իզ նիկ սպատքնոլս է, նոսպել վստայց պրերդի չեմ նենի ոնա պալ վիլիկան, անգել է, ո
Դժվար է, էլի դենց մի անգամ իս դատելը, այսիշ ջանգրոսներին պատի վրա։ Ահ, գնացինք։ Այս քարանձավային միսիաները շատ եմ սիրում։ Ահ, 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 լավ, հելնենք ջրից, սրանց հախից գանք մի հատ։ Լուսով եմ վիլիկանը հիմա չի գամ, ակա։ Արա, ով։ Նարի ասեմ։ Թրանք հետ, արի։ Ինչ է, դուխով իչ է ներքև կանգնելը դեմ ես, էլ է սրան դայի կարա։ Հա, ջուրը մտավ իրա, սիրաստեղը։ Գնաց, մեկ, երկու, վերս, պրծանք սրանից։ Օղոլունը տեսակ ոնց է լավ գետնի տակից, ջրի տակից։ Ուրեմն, որ կողմենք գնում։ Այսինց գնանք, լողալով երևի։ Բան չի երևում, արեքը կրակ դնենք։ Այսինց բարձանալու տեղ չկա։ Լավ, բա ուր ենք գնում սենց։ Այսինց բա։ Սենց էլ գնալու տեղ չկա։ Բա հետո, հալա վլեկիք այսինց չարունակենք։ Չէ։ Եկեք մատ քարտը զբացենք ստեղի։ Ստեղի կարտեզը չի բացում, ընդհանուր կարտեզն է բացում, ասենց եկեք շարունակենք ճանապարհը, կարող է ստեղ աչով ինչ-որ տեղ լինի գնալու։ Հա, այսենց, այսենց ենք եկել վերևից։ Չէ, այսենց չենք եկել, այսենց դեղին բաներ չկեն պատերի, այս ոսկի է, երևի ոսկու հանկա, չեմ ջոգում, թե ինչ-որ բանը, կախարդանքա։ Պրտել են սրան, չեստեր ասել չենք եկել, այսինչ համարդա, էլի լխկաց, արդե խոսա գերալ, լավ հելանք վերև, չի ուզում թող չխոս աստեղ, ինչ կա, ջուր մուր չկա, չի վերցնում ոչ մի բան։ Արա, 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 ինդը ընգանք ներքև է։ Ես ինչ վատեր, հիմա այսքան պտի հելնենք նորից վերև։ Տեղ ստեղից հելներ ու տեղ կա, հայ այսա լավ հելներ ու տեղ կա։ Ահա, սենց գնացինք, իշ իշ ծորը, արա, քարանձավի մեջ ծար, սիրուն է, բայց շատ, առեղցվածային է, հելը եկեք ասեմ, արես իշ գրոմ օգտե գործեցի, ինչ որը է, հորձենք գրոմի բոնուսներից օգտվել առեղցվանել, սրան, ինչ լավա, որ իշտում եք, սենց գրվում ուրվում եք, նու դավայ, կապեցինք լխկեր այկում։ Վարի իրա։ Ահը, թե չկպալ, չէ, տեսեք կպել է ամեն դեպքում, սրաներ վարի տվեցինք, եկիք կյանք լսնենք, սրաներ վարի տվեցինք։ Եկեք դե ռեսուրսները հավաքենք, բայց շատ սպամ չանենք, չէ լավ, որ հանգարցակի նեշ չլինի, որ տեղ չմնա, բա հետո սենց ուր ենք գնում, ես ստիս տեղը սպանեց, ես սրանց, հա էլի, այսինչ, հա, ես աստեղ էլ բանք, սունդուկ, մեջ ինչ-որ բրանյա էլ, հուսով եմ նորմալ բրանյա է, Հելը չեմ է նա էլ, չեմ է ստուգիա իմ ունեցած չունեցած է, կաղողը լավ բաներ ունենամ, լավ զրա, լավ զենքեր կաղող ունենամ, հելանք վերև, ստեղով, են ծառը պաստորեն ուղակի էր էլի,
В нее всадили полк. На это хрельная часть, да? И ланг верев. Поэту. Сейчас генералу техка, ага, ка. Весова. А, столовица. Лайку. Если шляв, кем второй. Таранг, таранг. Убана. Гнилецер. Да не караку портник сран. Караку. Че, шат кем к чугина, сам болит. Аларма ми угаданем. Варм ենք, հետ են գնում, էլի չի կպավ նորմալ կրակը։ Հրանք հետ ասակը գմպա այսի։ Բան ենք ուտում, ահը։ Ես սիշում եք են ժամանակին, որ սպամ էին կարել ոչխարներին, այսի այդ ուտելիքներն էր, մինչև հիմա մնացել, ես տեղ ինչ կա։ Աշկիս լուրջ է գիգանտի հետ կարևը լինելու։ Միջոպը, հետքեր, հելանք վերը։ Որ, որ, որ։ Սկուշ էլ նենք, ես համաբալները լավ խպելուս կյանք են տանում։ Միջոպը, ստեղից առաջ չեն գալիս, իրենք։ Եսեք հերվից հերու սվարկա ենք անում։ Սվարկի ապարատը միաստում ենք, Գերալտի, լեկեք։ Բաժիրած էր ես, գնիլեցից ինչով ատա արբերվում ես, նմանա գնիլեցին շատ, պտացին։ Այդ են սամաբար։ Որո։ Չէ, զգուշ էլ եմ, լավ։ Ահավոր զգուշ ապետ մինել։ Վար են։ Կյանքեր ես չեմ ուզում պճաստում սրանց վրա, որտար ես եմ։ Այի, ասում եմ ու պճաստում եմ։ Եկեք մոտիկ ասեմ, լը։ Արը լավ է լիար, այս ինչ եմ անում։ Կյանք ենք լստում։ Լաստշկը լավա ունենք։ Բայս կալի է մեդիտացի անել։ Արա թրանք էր, գմպա, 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 գմպաս նրան կպավ։ Այդ են սկպի համբալ, տետարակի, մի հատել ենք վարում։ Լավ մի հատ որ խպենք սրան։ Թրանք, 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 լավ էր։ Բայց մի հատրա ձախի վրա տարից ինչ-որ մեկին, ինչ-որ այա։ Հիմա ստեղ անենք պետք է ուզում նասիրենք։ Ես էլ մեր գիգանտ է, որ այս ինչ արը, չիրա սարքել, զմերվա պաշար։ Չէ գիգանտը ստեղ չի, այլ գիգանտը մարդակիրա։ Երևի են աղջկեքին է, սրանց միսն էր տալի որուտեն։ Արյադուշնը ունեխ նսիբերալ, նո Հիալմարը զտես նետ։ Նադա իշյո պոիսկատ, Հիալմարը տոչնը զտես պրխադիլ։ Ես ով էր արա։ Հելեք եք, արեն աղջկեքից ոչ են զզվա դրանցից, 17-րդ ուրովին։ Այս նորված տորորից են։ Այդ ես տանջվի վարվի, որպես եք ինչ կանակ եան գնում։ Սգուշ էլ նեմ ստեղ, ահավոր։ Հետ ենք գնում, անդհատ վարելով սրանց դեմ։ Այս անդհատ գալիս եմ պաստորեն, ինչոր տարասը չկա որ ես ենքում։ Այի կուլուստ ես ինչ տանել տարավ կյանքիսը։
Ой, есер. Че, стегет арашен галис, ти галис ено. Айс ес мек мек вурган, кацецан. Пажи рацер. Хет ен гнум. Хет ен гнум. Мек. Франкет. Ой. Мег, эрку. Ай, кутранкет. Шут ванец айсэнс дժվար չէի գրվել, լավ էր որ բարձր ուռովին էին սրանք. Կյանք են կել ուտում, այ կեկլը. Շուտ հետքերը տալիս, գիգանտի հետքերն են. Արիլը. Հետ են գնում. Խփում ենք. Հետ են գնում. Խփիլը. Խփտեմ, եկեքո, իդեք. Չորս. Որ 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 սիվոլ մի հատ խպել եք ու մերն եմ ես։ Այդ ենց վարվ իստոր արարած։ Ես իմ ոնցոր գմպալու է այս արդը։ Ահը լավ գմպակ։ Սանացել պրծանք դե լավ հիմա գնում ենք հսկայի հետքերով, այսինց գնացելա վերև հսկան։ Ուտելիք ենք ուտում, այսինց գնացելա։ Օրը օրը այս պատը հելը լա։ Մենք պատը ոնց հելնենք բա։ Ա կարելի է ուսումնասիրել ու այս կետ դրուգոյ պուտ։ Ահը նա դիսկայս դրուգոյ պուտ։ Բայց կարող է հետ գնանք ընդեղ, հատիսկայց հայ կարող է հայ լավ սենց ձախով է տալիս, թե ոնց որ տանում անորիս նույն տեղը մեզ։ Ահը մա կարող անդեղ ինչ-որ բան պիտի անեինք, որ չեն կարել այս գնիլեսների պատճառով պատրաշիտելի։ Լավ եկեք սա հախիցեք էլի խփի։ Մեկ, երկու, տրանքետ, արի։ Իմացանք արդեն, մի քիչ ժամանակից առաջ են գանք, իմացանք, որ գնիլեսը տենց է գնացը։ Երկու հատ է խփում, սրա տակտիկան էլ իմացանք։ Խփիլը։ Մի հատ խփել է, ցանկամ տեսակ, խփել է ամբալը։ Նո, սկոլկա մնի իշխան տա։ Տրան, կարա։ Որ գնփումը ահավոր կյանք է տանում։ Մտնենք ներսը ուսումնասիրենք, լավ։ Много старых следов. Он определенно шел туда. Ликан, должно быть, часто туда ходил. Лав. Эско Малфентовец. А, лав. Другой путь, мы гидем, мы к стехе келем. Сэнс. Ես էլ գիտենք արդեն։ Մնում է ջոգինգ ոնց ենք հելնում այդ պատով։ Արա մի րոպե, ընդեղ էլ ա բան տվել, ներքևը տեսեք։ Այստեղ։ Այսի ոտերն ա, արա լավ ջոգեցինք, ենի վիլիկաններ նենց գնացել, ես է մեր խյամորը էր ինչ էր հետի։ Հիալմար։ Հիալմար կամ էլ։ Այսենց գնացել ա։ Ինչ է հավասար չոտքի դրել ա ոտի բաները նույն չապով, անդհատ նույն լոնքի ոտքերը գցել ա։ Վիլիկանի եկա ստեղ է աշկիս։ Չնայս Եկ լավ, ստեղ ինչպես չկա վերցնենք։ Այստեղ չվերցրեցինք, ոնց որ սա։ Թե չվերցրեցինք։ Ստեղ ինչ կա, ուտելիք, խմելիք։ Մասլը, մասլը, յուղ։ Սենց գնում ա, ուր ա գնում։ Հեն տունը չմտանք։ Դի մտնեի, բայց օտիկի։ Ահա
Нет ничего. Великан спустился с гор, ворвался в деревню. А потом... О, он летит чела, Эскан. Сарли вылет, вот это сэнк сарли хэлэ. И чела харцак вэлэ гюхи вэлэ. Стор, Эскан. Ասումը նտի վերջին հսկանա, էլ չի մնացել իրանցից։ Մենք վերջը տանք վերջին հսկայի արը։ Այն որը հարցակրը պաստորեն։ Եկի կես աղջիքների։ Ահը։ Ելը խոս ախի ալմը առստու ես, աղպեր։ Ա, մի հոգ էլ կա։ Kalmar. Travesi. Спасибо, белоголовый. Если бы не ты, мне бы пришлось гораздо тяжелее. Теперь нужно перевязать Лейфа. Эти суки ему чуть кишки не выпустили. Из-за всей дружины только мы вдвоем и остались. А, кстати, может, ты не слышал? Я Хьялмар Анкрайт, и я никогда не забуду, что ты помог мне в беде. Геральт из Риви. Тот самый Геральт из Риви? Из песни о чародейке и ведьмаке? Так ты еще жив? Как видишь. То есть, прости, я просто думал, это было очень давно. Отец рассказывал мне о твоих приключениях. И... Что ты делаешь на Ундвике? Меня прислал твой отец. Коэрина Уаркер. Меня прислал твой отец. Ты нужен на Артскеллиге. Это невозможно. Отец знает, что я не вернусь, пока не одолею великана. Ситуация изменилась. На Артскеллиге будут решаться судьбы всего Скеллиги. Выборы короля. Судьбы Скеллиги решаются здесь. Если я свершу это деяние, значит, боги предназначили мне быть королем. Другие кандидаты уже ждут в Каэртрольде. В таком случае надо торопиться. Пора выйти на бой с великаном. Ты со мной? Я знаю, с твоим другом. Идем, Гнацинг. Как я понимаю, ты собираешься сразиться с гигантом, независимо от того, помогу я тебе или нет. Конечно. Но сперва надо перевязать Лейфа и куда-нибудь его перенести. Лейф умер. Что? Нет, он просто без сознания. Он потерял много крови. Он умер. Я в этом понимаю. Он поклялся на костях своих предков, что погрузит этот меч в сердце великана. Пойдем. Инка кани, инкероштега, это тура. Հսկայի սիրտը կմցնի, բայց այդ թուրը հսկայի սիրտը մցնելու պրոցեսը արդեն մենք կտեսնենք մյուս սերիայում, մտեսեք զրահաս պճացել է, հիշեմ մյուս սերիայում դզեմ, ես կնով ավարտենք սերիան, շնորհակալություն դիտման համար, լայք դրեք, բաժանորդագրվեք և տարածեք իմ վիդեոները առայժմ.